Ճիշտ է, ուղղակի ես չեմ ուզենա, որ Իրան իմ մասին վատ հիշողություններ ունենա։ Ես ուղղակի չէի պատկերացնում, որ ամեն ինչ սենց հեռու կգնա։ Դուք երկուսդ էլ սխալ եք գործել, իմ կարծիքով, որ այդպես թեթևամտորեն եք մոտեցել այդ հարցին։ Առավել ևս դու, քանի որ ընտանիք և կին ես ունեցել։ Ճիշտ է։ Դրա համար էլ ես չեմ պատրաստում ամբողջ մեղքը Իրայի վրա բարդել։ Իսկ ես էլ իմ արժանի պատիժը ստացա։ Հիմա իմ կինը ինձանից ուզում է բաժանվի հենց դրա պատճառով, երևի արդեն տեղյակ եք։ Այո, գիտեմ, ու շատ եմ ցավում, առավել ևս որ ձեր բաժանումից ոչ ոք չի շահի, այդ թվում նաև Իրան։ Դրա համար հիմա, երբ Իրան կորցրեց երեխային, ես ցանկանում եմ ամեն կերպ աջակցեմ, որ ինքը շուտ դուրս գա այդ վիճակից։ Ասեք, ինչով կարող եմ օգնել։ Իրան քո օգնության կարիքը չունի։ Բայց ես գնահատում եմ քո սրտացավությունը։ Ինձ թվում է այս ստեղծված իրավիճակում դուք այլևս չպետք է հանդիպեք։ Ես կարող եմ ֆինանսապես օգնել։ Դրա կարիքը նույնպես չունենք։ Մենք ֆինանսական խնդիրներ չունենք։ Լավ, շնորհակալություն, բայց խնդրում եմ Միրային փոխանցեք, որ ես պատրաստ եմ ինչով կարող եմ օգնել նրան։ Ես ամեն ինչ Իրային կհաղորդեմ։ Ես մի հարց ունեմ Իբարիդ։ Եթե հանկարծ Իրային հաջողվեր պահել երեխային, դու ինչպես կվերաբերվեիր դրան։ Եթե անկեղծ չգիտեմ։ Ամեն ինչ պարզ է։ Կներեք։ Ալո։ Ոնց է Զիտա, երեխեն ոնց է։ Հենց հիմա։ Զիտա ջան, մի հատ հիվանդ ունեմ դուրս գրելու։ Մտնեմ շուտ հիվանդանոց դուրս գրեմ ու գամ, կլինի տենց։ Լավ, Շնորհակալություն, որ լսեցիք ինձ։ Բայց հիմա ես մի քիչ շտապում եմ։ Հաջողություն։ Հաջողություն։ Ստեսություն։ Ստեսություն։ Bayram. Ha. Աստունես ոնց որ էժան ասի, գիտես, տարայ մի քիչ էլ բազարանեի։ Ինչի էժան ասիր, որ ինչքան փող ինձ պետք էր, այդքան էլ ասեցի։ Վատ կներ որ մի երկու կաբեգը ես իմ ջեբը դնեի։ Մենակ քո քյարի մասին ես մտածում, արա։ Տո ճապար, փողը դու ինչ ես անում, դու այսօր կաս, վաղը չկաս, այդ տանաշը։ Լսի ինչ եմ ասում քեզ, Բայրամ։ Եթե դու մի անգամ այդ թեման բացեցիր, չէ՞, կտամ ցած ես վերջ ես մենակ դրա մասին ես խոսում, արա։ Արա հո դու կիշալոտ չես, ես ինչ ես անում, սա հացը կերար։ Իա, դու յորդը չբլետ, հացը բերել ենք նստենք տունը մի կտոր հանգիստ հաց ուտենք, սա կերար արա։ Բայրակ ես հացը տակ եմ սիրում ուտել։ Դու չես ուտում, դու տեղա փոխում ես, դու կուլ ես տալի, դու ռնդում ես, հասկանում ես այ բեգեմոտ։ Համի որ մատս դնեմ բերանը տատամատ կդրի, չես սաղ ձեռս կուտես։ Դու այդ չոր մատը ուտում եմ ինչ անեմ։ Ուտեմ սաղ մեջը թույնա, տեղն ու տեղի կմնամ։ Բա, տատու տարերին հումոր ես անում, կատակ ես անում, հա։ Բայրակ, տադասիր իշա։ Հələ հեռախոսը տուր մի հատ զանգեմ տենամ այդ կնիկը ինչ հալի արա, մի շաբաթ առաջ զանգել էի լավ չէր։ Քո հեռախոսով զանգի։ Իմինի մեջ հրոբե չկա։ Իմի մեջ չկա։ Բայրակ, բայց դու հեչ մարդ չես գիտես, այդ կնկա ծորն ես, մի հատ չես ուզում հետաքրքրվես, ոնց ա, ոնց չի։ Հեչ բոլորովին չեմ ուզում հետաքրքրվեմ, դու այդ կնիկը ում շունն է, որ ալի մի հատ հետաքրքրվեմ, հա, սաղատ մի սորտ եք, քծիպ, շմոտ, չեմ մոռանա կյանքում գալիս էի գյուղ, ամենայնեն են պստիկ ձուն, հավի պստիկ ձուն, դնում էր իմ դեմը կուտալը, հասկացա՞ր ինչ է։ Ամոթ, Բայրակ, հազարամոթ, որ այդ սուրբ կնկա մասին տես բաներ ես խոսում։ Սաղատ էլ մի սորտ եք էլի քծիպ մերնում եք։ Ես մոռացել չէ, որ դու էլ ես մեր սորդից։
Էսի արի սորտից չխոսենք, ոչ էլ ցեղից խոսենք, հասկացար թե չէ։ Դու էստեղ արեք քիչ ֆրֆրատեց։ Ինչի՞ չֆրֆրան որ։ Նրա համար չֆրֆրած, որ երեք սաղ հարևաններին համոզում էի, որ դու մահացու հիվանդ ես։ Համի որ տեսան, ինչ կասեն հարևանները։ Իմ սաղ արածները ջուրը կընկնի։ Ես գյադն ես վերջոց լրիվ ագրեսիվա դարել, արա։ Էսո բա։ Բարև ողջույն։ Ասում եմ բարև։ Բազար բարի, աղբեր ջան։ Ես Դավիթ իշքան ես ասում։ 10000։ Դու էլ հետ թե ոնց։ Չէ, այ աղբեր, մենակ հավը։ Կնիկս ասում որ ինձ իմ անետել չեն տա։ Ճիշտ է ասում կնիկը։ Ով է տեսել որ մի քնձռոտ հավին 10000 մանետ փող տանարա։ Կարող է կովես ծախեմ, արա։ Այ աղբեր, ինչ ես ուզում, առնում ես արջո, թո ռադելի գնաս դու։ Դու դուրա դեղի գնա։ Եկել ես իմ քուչի մեջ ընձի բան ես սովորացնում։ Տարիքով մարդես քյաչալիցը տամաչի քուչի մեջ։ Դու ամաչի է, որ բերել ես Հակասյանի տարական պայմաններում հավ ես ծախում։ Հեսա ում որ պետքա կզանգեմ, կգան հավդ կոնֆիսկավատ կանեն։ Դու տանեն ստուգեմ մի հատ։ Ես համոզված եմ, որ ես հավդ թերշնագրիբով հիվանդ է։ Բա դու ինչով ես հիվանդ։ Դա բաղով։ Ինչ ասիր արա։ Ինչ որ լսի։ Դու արի ասեմ։ Արի ասեմ։ Ինչ պետք է ասեմ։ Դու ինչ պետք է ասես։ Դու բերդ քաշե։ Հələ կստեղծեմ լագոները։ Են ասքանազը չի, որ իբր մահամերձ հիվանդ են, հա, Արբի։ Քանազը բասեմ շուննա, այմար գնամ, բաշանեմ իրանից, չմոտենաս մինչև վեճը չավարտու եղավ։ Արբի, Արբի թող ես դրան պետք է գյուրնեմ, արա։ Այն մարդ մեծ մարդ է զամոտա հանգստասի վայ։ Դες ինչ եմ ասում։ Դրա ասածները վանտեղ վիդիր։ Ինձ որ լսես այդ հավատ կվերցնես, դից կցվրվես կետը։ Ինչի։ Ազատ երգիր է, որ դե ուզեմ ընդել առևտուր եմ անում։ Նախ ազատ երգիր չի, շատ ազատ երգիր է։ Բայց այս մարդը հոգեկան հիվանդ է, հոգեբուժարանից նոր եք դուրս գրել։ Քանի քեզ վնաս մնաց չի տվել, հավատ մեկա ցվրվի էլի։ Ես էլ ասում եմ, էս ինչի է վրա տվել։ Բայց դժինը ո՞նց է թողել հոգեբուժարանը։ Այդ արդեն քու գործը չի, քեզ չի վերաբերվում, հասկացար։ Իա։ Արա, կարող ես թրջունը գրիպ է, դու դրանից վարակվել ես, հա։ Արա դες զվացրիկելի ձեր քաշնագրի բառը է։ Ինչ ա։ Արա, հələ հոպ, ես քո հետ հələ հարցերը չեմ լուծել, լագոտ։ Դու հանգստացի մեծ ճպալ ինչ ես լագոդություն անում։ Եկա մարդ ես մոտ քեզ հավաքիլը։ Իա։ Բա եկել այն քուչի մեջ ընձի բան է սովորացնում, փալակ։ Լսի ճպալ, լսի քու քուչեն չի նախ, իմ քուչեն, հա։ Երկրորդ էլ քեզի կարգին պայի։ Ասքանաս։ Ես ոնց հասկանանք ես ամեն ինչը, հա։ Երեք որ եկար մեր տուն, քեզ մահամերձ ծանր հիվանդի տեղ է դրել։ Հիմա այսօր արդեն կռիվ ես անում մարդկանց հետ։ Ինչ ես նայում վրես, բանը հարցնում, պատասխանի։ Ես չեմ գալա ասեմ, փալակ, դու ասա։ Լավ, ես կասեմ։ Անթարամ ջան, եկեք գնանք տուն, ամեն ինչ ձեզ կասեմ, կբացատրեմ։ Գնանք փալակ, ինձ էլ է հետաքրքրում, թե ինչ ներկայացում եք դուք սարքել։ Ինձ էլ ա շատ հետաքրքիր։ Եկեք գնացինք առաջին եք։ Այդ ինչ եղավ որ։ Հեչ, տավոքսի ցավը բռնեց Արբի ջան։ Այ դու ստավոքսի ցավ ունես, հա։ Ահա, մեզ ուշադրություն մի դարձրեք, գնացեք մենք գալիս ենք։ Արի քերի ջան, արի։ Անտարամ ջան, Արբի ջան։ Չնայած տունը բան չկա, բայց ինչ կուզեք, կոֆե, չայ։ Այմար ոչ մի բան էլ չենք ուզում, շնորհակալ ենք։ Դու մի բան բացատրի ինձի հասկանամ։ Այդ ինչպես եղավ, որ երեք պարոն Սքանազը մահամերձ մեռնում էր, հիվանդ էր, մե ոդկային աշխարհն էր, այսօր այսպես առույգ կայտար երկու ոդկով էս աշխարհում, հա։ Արբի ջան, դա շատ խորհրդավոր պատմություն է։ Լսի փալակ, եթե ասելիք ունես, ասա լսենք։
Իսկ եթե ասելիք չունես ու երեկվա ամբողջ ձեր ներկայացումը սարքովի էր, իմ ձեռից երկուսդ էլ չեք բրցնի։ Ասելիք ունես ասա։ Ինչ։ Ասում եմ բան ունես ասելու, ասա։ Ես։ Չէ, այլակ ես ինչ պետք է ասեմ, բար չունեմ ասում։ Դե ջահանդամը ունենաս։ Անթարամ ջան, երեք դու տեսար, ՃՊԼ մահամերձ վիճակում էր։ Արբինան տեսավ, ճիշտ է։ Հա, այմար, տեսանք, հասկացանք, հետո։ Հետո ուրեմն, այս ՃՊԼ երազում գիշերը։ Իրա մեռած տատունա տեսնում։ Տատը ասում է, բալա ջան, եթե ուզում ես բուժվես, պետք է գնաս մեր հարևան մեխակի կովի կաթը խմես։ Ահա։ Բա։ Բրավո, Փալակ, բրավո։ Դու մի անգամ եւս ապացուցեցիր, թե ինչ վառ երևակայություն ունես։ Անթարամ ջան, եթե մի բար սուտ եմ ասում, դու քերիս իմ խերը չտեսնի։ Հրաշք, սաղ սալամատ կողքներես նստած։ Հա, խնամի ջան, հենց դենց էլ եղել է։ Ես ճիշտ է, դες բաների ասենք չեմ հավատում, բայց ես անգամ հավատացի։ Այ մարդ, այդ կաթը խմա, հրաշք, այ մարդ, հելա կանգնա որդի, Անթորում ջան։ Հայլակ, պարոն Սքանաս, մի հատ մեզի բացատրեք, քո որ տատն է մահացել։ Ոնց է եղել։ Այն որ վատ էր, Արբի ջան։ Հա, տեսա ջան, տատս մահացել է, էգուց է թաղումն է։ Փալակ, ասքանաս, բաբուրը տենց բաներ պատահել։ Ինչի մեր չեք ասում, հա այդ մասին, այ մարդ։ Դու ոնց ասենք, Անթարամ ջան, այդ լկտի համեստը էս խեղճ մարդու գլուխի խելքա թողել։ Մենք այդ տատուն թողած ընկել էինք Արբի հետևից, որ հանգարց մի բան չպատահի էս մարդու հետ։ Պարոն Սքանաս, ես ցավակցում եմ ձեզի։ Ցավակցում։ Ձարկը թող այմա։ Ապրես Փեսա ջան, ողորմի ձեր անցավորած։ Ես էլ եմ ցավակցում ասքանաս։ Շնորհակալ եմ Անթարամ ջան, ձեր բարոյական աջակցության համար, որը մեզ այնքան հարկավոր էր այս պահին։ Փալակ, իսկ թաղումը որտեղ է տեղի ունենալու, որ մենք էլ կանք է։ Անթարամ ջան, չեք կարա գաք։ Այնքան հեռու տեղ է, որ ես ու ՃՊԼ-ն էլ չեն կարա գնալ։ Այդ ինչքան հեռու է, որ դու ասքանազներ չեք գնում, հա, Փալակ։ Ուստ Կամենագորսկ։ Որտե՞ղ։ Դե Սիբիրելի։ Հա, Արբի ջան, Ուստ Կամենագորսկը Սիբիրի կողմերն է։ Շատ հեռու է, տատիկի դիակը արդեն ուղարկել ենք։ Բա այդ տատիկին հողին հանձնելու համար հերեք այդքան հեռու ուղարկել։ Հա, Արբի ջան, մեր ՃՊԼ-ի տատը հայրենական մեծ պատերազմի ժամանակ Պոլկում սանիտարկա է աշխատել։ Ինչ է։ Բուժքրերի բան։ Հա, ու կապված է եղել այդ Պոլկի աֆիցերներից մեկի հետ։ Սիրազն է եղել, էլի։ Ու տատը մեռնելուց առաջ կտակել է, որ իրան տանեն թաղեն իր սիրածի կողքին։ Լսի Փայլակ, ես քեզ խնդրում եմ, դու իմ տատու պայծառ հիշադակը չվիրավորես, եղավ արա։ Դե լավ էլի ЧՊ, սաղ աշխարհը գիտի, որ տատը անբարոյական փչացած մանեկող կնի գալ է, էլի։ Ոստեղ ուրիշ մարդ չկա, մենք մերոնցով ենք։ Փայլակ, Դու զահրմար, դե բան ունես ասելու, ասա։ Ունես ասելու, դե ասա։ ոսա։ Անթարամ ջան, այս ЧՊԼ-ի աննորմալություններին սենց ուշադրություն մի դարձրեք։ Մարդը շոկի մեջ է։ Այս կար ժամանակում երկու մեծ կորուստ ունեցավ։ Մեկը համեստը որպես իր աղջիկ, դե տատն էլ գնաց, էլի։ Լավ, Փալակ, այդ ամենը հասկանալի է։ Դու հիմա մեզ ասա մենք ինչով կարող ենք ձեզ օգնել, ինչի կարիք ունեք։ Դե ինչ ասեմ, Անթարամ ջան։ Ես ու ЧՊԼ-ը ուզում ենք քաղաքացիական հերագակարգով պանեխիդա կազմակերպենք տատի հիշատակին։ Եթե մեզ հարգում եք, եկեք իրար հետ հրաժեշտանք տատիկին, էլի։ Ամի լավ, վատ ЧՊԼ-ի տատն է, էլի։ Լավ, կգանք Փալակ։ Վերկա ծարվի գնացինք։ Չէ, ես ուզում եմ մնամ, որ մենք իշմախիթարեմ պարոն Սքանասին։ Երեկոյան կգաս ու պարոն ասքանազին կմխիթարես։ Հիմա վերկաստուն են գնում։ Վերկաց։ Վեկած գնա, էլի շարը փորձանքից հեռու, վեկած գնա։ Դե լավ, որ այդպես է գնանք։ Համբերություն ձեզի։ Հա։ Համբերություն, գնացինք։
Տեսար ոնց բառացարիկ է տարիքների։ Այդ ինչ ես անում, դու ես ինչ ես անում, այա նորմալ։ Ինչ եմ անում, վիզը կդելու եմ, այլակ։ Դու հետում տատուն անբարոյական ասի, իրար։ Դու չես գեշ մետ ուստեղել եք կացին է, խելքը թետես տվե, այա նորմալի մեկը։ Դու աննորմալը դու ես, որ ոչ սրբություն ունես, ոչ բան։ Հերիք չետ կնգաս սաղ թաղիր, հա։ Հմիեր հետևից անբարոյականի անուն ես կպցեն, հմարը։ Դու լավ արեցի, աշկտել հանեցի, բա որտես չանեի քեզ ոնց էի փրկելու ես վիճակից, հա։ Ինչ վիճակ։ Դու այն վիճակից, որ դուս ես եկել մի հատ հավի համար կայնե կռիվ ես անում։ Եթե այդ մարդկանց մի տես բան չասեի, փուշները թողեր։ Մեր սաղ արածը ջուրներ են գնելու։ Դու էլ ուրիշ բան մտածեիր։ Դու աննորմալ ես, երբեմն վերդին չեմ ուրիշ բան մտածեմ։ Այդ մոմենտին այդ մտքով ես անցավ, հա մարդ։ Փոխանակ մեծ շնորհակալություն հայտնես, բայց էլ մուննդ ես գալի վրես։ Լավ, ասիր։ Պատը գլխովդ։ Դու են ասա, այդ պանի խիդան ոնց ես անցկացնելու։ Քո գործը չի, ես կանեմ։ Ու եթե ամեն ինչ իմ մտածածով լի, հələ մի երկու կոպեկ էլ փող կաշխատենք։ Այդ ոնց։ Շատ հասարակ կանեմ, կտեսնես։ Հəmi ուշադիր լսի ինչ եմ ասում։ Գնում ես մի հատ տատուտ նկարներից մեծացնում ես, գցում ես ռամկի մեջ բերում ես, եղավ։ Հիմա այս տատուս նկարը որ դու ճարեմ ես նեղ մաջալին։ Որ դու ուզում ես ճարի, գնա տատիտ նկարի նկարը բեր։ Լավ, հեսա կեթամ ալբոմները կքրքրեմ, կարծեմ մի հատ տատուս հետ նկար պտի ունենամ։ Ինչ նկար։ Նկարը էլի գյուղի նկարը։ Տատը սնձի թեշտի մեջ լողացնում է, ես էլ մի տարեկան երեխա եմ այդ բան։ Դու լրիվ խփնաբեր ես, բայց գիտես։ Ինչի։ Այ անուղեղ, ով է տեսել մարդու պանեխիդային նկարը կպցնեն թորին լողացնելուց, հա։ Դե հիմա այդ մոմենտին հետ անցավ մտքովս։ Դա միտ չունես, ուղեղ չունես, դրա մեն այդ անցավ մտքովդ։ Գնա, որտեղից ուզում ես տատուտ նկարը ճարի, ես էլ գնա մոմա, խունկա, բանա, ծաղիկա առնեմ, բերեմ պանեխիդան կազմակերպենք։ Հա, լավ է։ Վեկաց։ Եկա, դու շուտ մեկաց, էլի այն քաֆտա։ Արա, Աբուլիկ, դու այսօր չէիր գնալու ջութակի պարապորների Միսակի մոտ։ Հնացել մի հավեսով հետս գալիս ես խաշուտելու, արա։ Բաբջան, Միսակ ջան էլ չկա։ Այսինքն ոնց չկա, արա։ Այսօր մի քանի անգամ գնացել եմ իրացնում, բացող չկա։ Կարողա դու ես գլխի մի խաղ խաղացել։ Դու էլ չասիր։ Ես Միսակ ջանին շատ եմ սիրում։ Բա ոնց։ Շատ ես սիրում։ Ձեռդ որ ճարելնի, արա, դու այդ մարդու գլուխը մի րոպեում կուտես։ Լավ նստի ավտոն գնում ենք։ Հետո կխոսանք։ Ալո։ Գրիշա ջան, բարև, Ֆլորոնա։ Գրիշա ջան, նա կարող է շտապն է տուկը։ Ես ինչ ես լացում, Ֆլորա, հոլուրջ բան չի եղել։ Եղել է ոնց չի եղել։ Շուտ արել է, խնդրում եմ։ Լավ, եկա։ Աբուլիկ, ավտոին ձեռ չտես, հեսա ես գալիս եմ, եղավ, արա։ Ինչ ա եղել, Ֆլորա ջան, ինչ ես լացում։ Ներս կասեմ։ Արի Գրիշա ջան, նստի։ Գրիշա ջան, կոֆե կխմես։ Այ Ֆլորա, ախր ինչ կոֆե խմելու ժամանակը, հլասա տենամ ինչ ա եղել։ Ժորիկիս միլիցիայությունն են տարել։ Ինչի։ Միսակին ծանր մարմնական վնասվածք հասցնելու համար։ Չհասկացա։ Գրիշա ջան, այսօր էլի Միսակ եկել էր մեր տուն, թե բա երեք որ Գրիշային բարևեցիր, ինձ ինչու չբարևեցիր։ Ես էլ ասում եմ Միսակ ջան, այլևս ինձ մի անհանգստացրու, դու իմ ընտանիքն ես քայքայում։ Այդ րոպեին Ժորիկս մտավ, չակուճը ձեռը, ու Միսակին շանցեց տվեց։ Այդ էլ Միսակին տարան հիվանդը։ Ինչի՞ է Ժորժը չգիտի որ Միսակի մոտիկն է, ու Ապուլիկից ջութակ է պարապացնում, որ տենց բան արել։ Գրիշա ջան, Ժորժից աչքին բան է երևում։ Խանդը նրան կուրացրել է։ Բա հիմա ինչ ես ուզում որ ես անեմ, Ֆլորա։ Գրիշա ջան, դու մեծ շրջապատում ես, չէ՞։ Կարող ես այնպես անել, որ Ժորժին բանկ չնստեցնել։ Եթե Ժորժը բանկ նստեց, ես ինձ բալկոնից ցած կնետեմ։ Հա, շրջապատ ունեմ, Ֆլորա, բայց այդ ամեն ինչ այդքան հեշտ չի, է։ Միսակը պետք է մի հատ թուղթ գրի, որ բողոք մողոք չունի Ժորժի դեմ, որ ես կարողանամ ինչ-որ բան անեմ։ Գրիշա ջան,
որ դու ուզանաս Միսակին կհամոզես, էլի։ Ուզում ես ես էլ հետդ գամ հիվանդանոց, ես էլ կհամոզեմ։ Երևի այդ դեպքում ամենաճիշտ քայլը այդ կլինի։ Հավաքվի գնանք։ Հա, հիմա մի բան գցեմ վրաս ու գնանք, հա։ Ես դրսում սպասում եմ քեզ։ Հա, դու իջի մինչև ես մի բան հագնեմ գամ։ Չէ, ժողովուրդ, ինչ ուզում եք ասեք, ես չեմ հավատում, որ ճապալի տատը մեռել է։ Եթե հաստատ նորից ինչ-որ բան բողոնել է։ Կնյազ դու էլ, ես գիտեմ, որ Ֆայլակն ու պարոն Սքանազը այդքան էլ ազնիվ մարդիկ չեն, ես գիտեմ, բայց որ այդքան ստոր կլնեն, ես դրան չեմ հավատում։ Ես հավատում եմ ինչ-որ իրանք ասում են։ Կարինե ջան, ինչ ես անդադ դուրս նայում, մարդ ես սպասում։ Մամաս ա գալու։ Մամա։ Ես գիտեի, որ տիկին Սաթենիկը խելամիտ կին է, որ ինքը իր էգոիզմը ավելի բարձր չի դասի, քան երեխեքի երջանկությունը։ Մամաս եկավ։ Մաման եկավ էլի։ Դետեղ է տսի արբի։ Ինչ հա։ Քեզ լուրջ պահյա մի քիչ։ Ես ինձի լուրջ եմ պահում։ Կնյազ գոնե դու գնա դիմավորի այդ հա։ Հա լավ հանգստացի։ Թող ինքը գա։ Այդ տղա, ես կինը կարելի է ասել առաջի անգամ որպես Ասի չէ։ զոկանչի կարգավի։ Արբի, կնյազը շատ ճիշտ դիրք ա բռնել։ Սաթենիկ ինքն ա մեղավորեց հարցում, թող գա իր մեղքերն էլ ինքը քավի։ Իսկ հետո մենք մեր կուլտուրան ու հյուրասիրությունը ցույց կտանք իրան։ Բարև ձեզ։ Բարև ձեզի։ Բարև Արբի։ Բարև Անթարամ։ Բարև Սաթենիկ։ Բարև կնյազ։ Բարև ձեզ։ Համեցեք, նստեք, մենք հիմա պետք է խոսանք որպես հարազատներ, այդպես չի։ Շնորհակալություն Արբի, դուք շատ բարի եք, այո, իհարկե։ Ամատ խոսակ էլի դուք իրար ասել բան չունեք։ Իհարկե ունենք Արբի, բայց թող Սաթենիկը ինքը խոսի, որովհետև վերջին անգամ, երբ այս տանը բոլորիս ներկայությամբ նա հայտարարեց, որ ամեն ինչ կանի, որպեսզի Կարինեն ու կնյազը բաժանվեն իրարից, այդպես չի Սաթենիկ։ Այո, այդպիսի բան եղել է, ես չեմ հրաժարվում իմ խոսքերից, պարզապես պետք է հասկանաք, դա այնպիսի դեպրեսիոն, պսիխիկ, անմարդկային, անհասկանալի իրավիճակ էր, որ կարծում եմ որպես մայր դուք նույն կերպ կվայրվեիք երեխաների հետ, այնպես չէ Անթարամ։ Ես հասկանում եմ Սաթենիկը, դրա համար էլ այդ պահին մեկ այդքան կարևորություն չտվեցինք քո խոսքերին։ Բայց հիմա, երբ երեխաները արդեն ամեն ինչ որոշել են, ես ուզում եմ իմանալ, արդյոք դու փոխել ես քո կարծիքն ամեն ինչի նկատմամբ, թե դա անում ես ստիպողաբար։ Ես կպատասխանեմ հետևյալ կերպ։ Կարոջը հասկանում եք յուրաքանչյուր ծնողի համար ամենաթանկը իր երեխաների երջանկությունն է, առավելևս ինձ համար Կարինայի երջանկությունը աշխարհում ամենաթանկ բանն է, եւ եթե Կարինայիս համար իր միակ ճակատագիրը կնյազն է եւ նրա միակ սերը բլոճիկն է, ապա ես ստիպված պետք է հավատամ, մի խոսքով ես հավատում եմ անկեղծորեն։ Խելամիտ կնոջ խոսքեր այսի։ Հիմա ինչ է, այսպես 4 սեղանի շուրջ պետք է շնորհավորեմ երեխաներին։ Իհարկե սեղանի շուրջ, Սաթենիկ ջան։ Դուք հիմա զրուցեք իրար հետ, ես ամեն ինչ կպատրաստեմ։ Ես կօգնեմ քեզ, մամ ջան։ Չէ, Կարինե ջան, դու մորդ կարոտած կլինես։ Նստի, խոսի, կարոտը տար, ես ամեն ինչ կանեմ։ Ոնց եք կարոտել։ Ես քեզ մուսի пусть радость ты моя деточка. Моя. Վերջապես
Ուй բլոճիկ վերջապես պրակազնիկ հասար քո նպատակին։ Իսկ դու դրանում կասկածում ես։ Вообще-то, ինչպես ասում են, хорошо то, что хорошо кончается. Шутка. Ой, стоп. Տիկին Սաթենիկ, ես իհարկե չհասկացա դուք ինչի մասին եք խոսում, բայց ես ձեզ հետ համամիտ եմ։ Альбин, я, конечно, слышала Хамместиайт стож, в общем, это таканк արարքի մասին, ցավում եմ, բայց հավատացեք ինձ, որ դուք ավելի լավին եք, արժանի կլանուս։ Շնորհակալ եմ։ Կարինա ջան, իսկ չես ուզում ձեր սենյակը ցույց տալ մամուչկային։ Դա։ Դեր։ Լավ այդքան շատ մի մտածեմ, մոռացի։ Անապ տեսնեմ քույրիկս ինչ անում, մեկ ինչ օգնել։ Այ հիմա նոր եմ հասկանում այդ արտահայտության իմաստը, որ արվեստը զոհեր է պահանջում։ Հաստատ, պապ ջան։ Է դու ինչի քեզ լավ զգացիր արա տենց։ Փոխանակ տխրես որ 10% օրն անգե բերանդ ես բացել։ Վիսակ, բարև Վիսակ ջան։ Այ ախպեր, ես ինչա քո վիճակը, ոնց որ մումիալն ես։ Դու ոչ շատ չմտածես, մենք քեզ դի շուտ դուրս կանենք։ Դու են ասած, թե քեզ բժիշկները լավ են նայում։ Գլխավորը մոտիկ ախպերը։ Պետք է ասեմ քո համար։ Ուզում ես սենյակը տեղափոխեմ լյուքս, խոլով, ջակուզիայով։ Գրիշա ջան, այս մարդը չի կարողանում ձեր կերս շարժի դու էլ բռնել թափահարում ես։ Բաց թող։ Ներես Վիսակ ջան, հետո ոնց ես։ Ինչ եղավ այ ախպեր, տեղդ լավ չի Վիսակ ջան։ Գրիշաս խնդրում եմ, հեռու կանգնեք ինձնից։ Բայց ոնց որ Միսակը լավ չի։ Մի հատ բժիշկ կանչեք թող նայի։ Չէ, Գրիշա ջան, Միսակը լավ է, բժիշկ պետք չի կանչել։ Ուզում ես դու հատ հորին նստիր, հա։ Այ, մերսի Ֆլորա ջան, մերսի։ Բագրազնենց հոգնած եմ։ Միսակ ջան, ո՞նց է։ Յա, շատ լավ եմ, տիկին Ֆլորա։ Այո։ Բացառությամբ որ չեմ կարողանում շարժել ձեռքերս, ոտքերս, նստել, պարկել, շնչել, ոչ մի բան։ Իսկ է շատ վատ է, որովհետև Ժորժիս միլիցիայություն են տարել ու բաց չեն թողում։ Հարկասու տիկին Ֆլորա, հարկասու։ Վերջապես հանգիստ շունչ քաշեք միառժամանակ։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ալբերտ։ Միսակ ջան, ես եմ։ Պերեդաչ դեմ մոռացել տամ։ Զիտա, դու ուզում ես ասես, որ ինձանից չես բաժանվում ու վերադառնալու ես իմ մոտ։ Ուզում եմ ասեմ, որ ես ուզում եմ վերադառնամ քո մոտ։